բազմաթիվ անգամ երբ որ հարցրել էին, ակնկալում էին, որ կարող է կատարվեր դատախազության պատվերը եւ երեխան ազատազրկվեր Փառք Աստծո, գոնե դատարանը այստեղ կիրառեց քրեական օրենս գրքի 70 հոդված եւ պայմանականորեն չկիրառեց, բայց միևնույն է, ես ակնկալում էի արդարացման դատական ակտ եւ ես ակնկալում էի, որ ամբողջ դատաքննության ընթացքում արդեն ապացուցվել էր իրենց անմեղությունը, սակայն երբ որ ելույթ ունեցավ երկրի նախագահը իր հայտնի ելույթում Կոլումբիայի համալսարանում, նա վերջակետ դրեց եւ ասելով, որ նրանք հանցագործներ են, այսինքն ըստ էության արդեն կանխորոշված էր։ Պայմանականը ենթադրում է այն, որ Շահեն Հարությունյանը պետք է գնա եւ ստորագրի ամիսը 1 կամ 2 անգամ եւ չբացակայի հանրապետությունից։ Այսինքն նրա վարքի վերաբերյալ արդեն հսկողություն է դրվելու համապատասխան մարմինների վրա։ Դե բո, մենք ի սկզբանե ասել էինք, որ անբաստանվող եւ բոլոր անձինք անմեղ են եւ պետք է հրճակվեր բոլորի անմեղությունը առաջադրված հոդվածներով։ Ոչ միայն 316-ով, որ երկուսի մասով դատարանը հրճակեց նրանց անմեղությունը, այլ ընդհանրապես մենք բացառում էինք այստեղ խուլիգանության հանցակազմը։ Հնարավոր է։ Հա, իրենց նկատմամբ, այդ հոդվածների նկատմամբ կիրառվում է համաներում, ընդհանրապես, եթե դուք հարցնում եք, համաներումը տարածվում է։ Այսինքն կարելի է նաև դակնկալել։ Դե դա հետագայի հարց է, համաներումն էլ արդեն նախագահի ազգային ժողովի խնդիրն է եւ նայած համաներում ոնց է լինում։ Լինում է, որ տարածվում է 258-ի 4-րդի վրա, լինում է համաներում, որ չի տարածվում, այս մասով մի քիչ